Մի ազգ, մի բանակը պլակատ չի, կենսակերպ է։ Շուշանտ Պետրոսյանը իր ոճի մեջ կարճ կոնկրետ ազգային ժողովի ամբիոնից հիշեցնում էր, ինչպես է պետք սիրել երկիրը։ Ուզում ես երկիրդ ոտքի կանգնի, քո ամբիցիաներից ավել, դրանից շատ ես սիրում երկիրդ, քո հարմարավետությունից, ապահովությունից ավել, ուրեմն մի գորա, այդպես չեն սիրում։ Անդիմադիրների գլխավոր թեման, ինչպես եւ կանխատեսվում էր, գնաճն է։ Շարմազանովի ելույթը նաեւ պատասխան է նրանց։ Փոխոսնակը հիշեցնում էր, որտեղ է երկխոսության ու քաղաքական բանավեճերի գլխավոր վայրը։ Ազգային ժողովը, այլ ոչ թե փողոցը, պետք է լինեն ընդդիմություն եւ իշխանություն, քաղաքական բանավեճի եւ բախումների միակ վայրը։ Գևորգ Պետրոսյանը քննարկվող մյուս խնդրի վրա կենտրոնացավ՝ աջղեկով մեքենաների ներմուծման արգելքի։ Հայտարարեց, որ կառավարությունը պահմտոցի է խաղում որոշումներ կայացնելիս։ Հետո սկսեց վերլուծել, ինչու են միայն ներմուծումն արգելում, ոչ թե շահագործումն առհասարակ։ Սա մոտավորապես նման է այն վարքագծին, որ ենթադրենք օրերից մի օր հայտնաբերվի, որ ասպիրինը կամ անալգինը վտանգավոր են մարդու կյանքի համար։ Արգել են, ասենք, հաջորդ ամսվա մեկից ասպիրինի կամ անալգինի ներկրումը, բայց ասել են ժողովրդի այն մասը, որը դեղեր արդեն առել է, թող օգտագործի։ Պատգամավոր Կարեն Նավայքյանը նախազգուշացնում է, գրիպը սեզոնային է։ Այսօր նա ոչ թե քաղաքական գրիպը նկատի ունի, այլ հենց գրիպը։ Շեշտն ավելի շատ պետք է դրվի կանխարգելման վրա, որպեսզի բանը հիվանդության և դրա բուժմանը չհասնի։ Դահլիճում ներկա 10 հոգուց ոչ մեկը չփռշտաց, բայց մասնագիտությամբ նաև բժիշկ Ավայքյանը մաղթեց առողջություն։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։